Ինչ կա, Մուրադ? Մի բան ասեք։ Տղաները ինչքան ժամանակ է ջրից դուրս չեն գալիս։ Բայց չկա։ Ես քեզ ասեցի, որ այն անտաշը ծեցում է իր խուն, նեղում է, դու ինչ չլսեցիր։ Էլ ոչ մեկ հույս չունի, որ կգտնի։ Ես այդ փչացածի ձեռքից վերջը քաշվելու եմ։ Կնիշներ եկել։ Ուզում եմ ով է դրդել դրան ինքնասպանության։ Հասկանում ես։ Ձյաջ վաղո, շրջ կենտրոնից են զանգել։ Այն Արաքսի նման աղջիկ է գտել, հիմա հիվանդանոցում է։ Վաղո, Վաղո ջան, արի գնանք հիվանդանոց։ Իմ համար ավելի լավ կլներ, որ ինքը մեռած լիներ։ Ձեր աղջիկն է, չէ՞։ Դեբեդի գաղտնիքը այսօր Armenia TV-ի եթերում։